Խնդրեմ բացեք իմ հետ Մատթեոսի ավետարանը 17-րդ գլուխը։ Ուրեմն այսօր կշարունակենք խոսել Տիրոջ սարերի փորձառությունից, Մենք խոսել ենք, որ մեր ողջ քրիստոնեական կյանքը կարելի է համեմատել կամ հավատքի կյանքը 5 սարերի փորձառությամբ կարելի է նկարագրել, եւ առաջին սարը դա երկրպագության սարն էր, խոսեցինք դրա մասին, երկրորդ սարը օրենքի կամ մեր բնության, բնավորության, փոփոխման, սովորելու սարներ անցած կիրակի խոսեցինք։ Այսօր խոսենք եւս մեկ այլ սարի մասին, եւս մեկ այլ փորձառության մասին, որը նկարագրված է Մատթեոս 17-ում, նաեւ Ղուկաս 9-ում, Մարկոսում, բայց մենք կմնանք Մատթեոսի ավետարանի հատվածի վրա։ Պիտի ընթերցեմ իրականում 16-ից 16-րդ գլխի 24-ից մինչև 17-րդ գլխի 8-րդ խոսքը, որտեղ իրականում այդ գլուխը, որ դրել են, շատ սխալ տեղում են դրել, եւ երբ որ մենք ընթերցում ենք, ոնց որ 16 գլուխ, սովորաբար ինչպես ենք ընթերցում, գլուխ, չէ, որ գլուխը վերջացինք, փակում ենք գիրքը լավ, մյուս գլուխը հետո կկարդանք, որը մտածում ենք այդտեղ միտքը վերջացել է, բայց իրականում միտքը չի վերջացել։ Այս այն տեղերից մեկն է, որ շատ անհարմար, շատ ոչ ճիշտ, ոչ պատշաճ ձևով են առանձնացրել տեքստը։ Իդեպ այդքան էլ լավ գործ չեն արել ընդհանուր Աստծո խոսքի առումով։ Ու երբ որ վերևի հատվածը առանձին են կարդում, 16-րդ գլխի հատվածը եւ 17-րդ գլխի այս 1-ից 8-րդ հատվածը կարդում, առանձնացվածությունները չեն տեսնում իրար հետ։ Բայց իրականում դրանք իրար հաջորդող, իրար կապված երևույթներ են, պատկերներ են։ Պիտի ընթերցեմ 16-ից 24-ից։ Այն ժամանակ Հիսուսը իր աշակերտներին ասեց. Եթե մեկը իմ ետևից ուզում է գա, թող իր անձը ուրանա եւ իր խաչը վերցնի ու իմ ետևից գա, որտեղ ով որ ուզում է իր անձը ապրեցնել, պիտի կորցնի նրան, եւ ով որ ինձ համար իր անձը կորցնում է, պիտի գտնի նրան, որտեղ ինչ է շահելու մարդը, եթե ամբողջ աշխարհը վաստակի, ձեռք բերի, բայց իր անձը կորցնի, կամ իր անձի համար ինչ վճար է վճարելու մարդը, որտեղ մարդու որդին, երբ որ կգա իր հորը փառքով, իր հրեշտակների հետ, եւ այն ժամանակ ամեն մեկին իր գործերի համեմատ հատուցում պիտի անի։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, որ այստեղ ներկայողներից մի քանիսը կան, որոնք մահվան համը պիտի չտեսնեն, մինչև տեսնեն, որ որդին մարդու իր թագավորությունով եկած։ Ու 6 օրից հետո Հիսուսը իր հետ վերցրեց Պետրոսին, Հակոբոսին եւ նրա եղբորը Հովհաննեսին, եւ նրանց մի բարձր լեռ հանեց, եւ նրանց առջև այլակերպվեց։ Ու իր երեսը փայլեց արեգակի պես, եւ իր հանդերձները սպիտակեցին լույսի պես, եւ ահա հայտնվեցին նրանց Մովսեսը եւ Եղիան, եւ իր հետ խոսում էին։ Խոսեց Պետրոսը եւ ասեց Հիսուսին. Տեր, լավ է որ այստեղ մնանք, եթե ուզում ես, եւ 3 խրճիթ պատրաստենք, մեկը քեզ, մեկը Մովսեսին եւ մեկը Եղիային։ Ու քանի դեռ խոսում էր սա, ահա մի լուսավոր ամպ եկավ նրանց վրա, Հովանի արեց, եւ ահա ամպից մի ձայն եկավ ասելով. Սա իմ սիրելի որդիս, որին հավանել եմ, իրեն լսեք։ Եվ աշակերտները երբ լսեցին, երեսների վրա ընկան եւ խիստ վախեցան։ Եվ սմոտենալով դպավ նրանց եւ ասաց. «Վեր կացեք, մի վախեցեք»։ Եվ աշակերտները վերցրից իրենց գլուխները վերցրեցին եւ ոչ մեկի չտեսան, միայն Հիսուսին։ Ու երբ այն լեռնից ցած էին իջնում, Հիսուս ասեց նրանց. «Այս տեսիլքը որևէ մարդու չզրուցեք, մինչեւ որդին մարդը մեռելներից հարություն առնի»։ Եվ իր աշակերտներին հարցեցին, ասցին. «Իսկ Իրներն ասում, Եղիան գա»։ Եվ Հիսուս ասեց, որ Եղիան եկավ եւ վերարեցին իրան ինչ որ ուզում էին եւ մարդու որդուն էլ այդպես կվարվեն եւ հասկացան, որ Հովհաննես Մկրտչի համար էր խոսում։ Ամեն։ Ուրեմն այլակերպության լեռը երրորդ լեռն է, երրորդ փորձառությունն է կամ երրորդ խորհուրդն է քրիստոնեական կյանքի։ Դա հայտնության լեռն է։ Եթե կա երկրպագության լեռը եւ դա մեր ավետարանչությունն է, մեր կյանքը աշխարհին որպես երկրպագություն, կա օրենքի լեռը, որտեղ մենք սովորում ենք, փոխվում ենք, որտեղ մեր կյանքը փոփոխվող կյանք է։ Իհարկե սկզբից շատ խառնաշփոթ է լինում, ճիշտ շինարարության նման։
հա, մեր կյանքը տեսեք շինարարությունը ինչպես է, սկզբից ինչ-որ քարեր են, փոսեր են, փոշի, պատկեր չի երևում ինչա պատրաստում, բայց հենց պատերը սկսում են կառուցվել, հա, շենքը սկսում է իր ձևը ստանալ, մեկ էլ տեսնում ենք ինչ էր կառուցվում։ Ու իրականում ասում են չերևացող մասը շենքի այդ հատակը, հիմքը ամենածախսատար, ամենադժվար ժամանակն է ու ամենաչերևացող ժամանակն է։ Ու ճիշտ այդպես է մեր կյանքում։ Սկիզբը այն հիմնային խորը լուրջ հարցերը շատ տենց փոշոտ, կեղտոտ, շատ տենց ծանր, ցավոտ, հա, փորձառության ժամանակ է, բայց երբ որ սկսում է մեր կյանքը փոխվել Աստծո բնության նմանությամբ ու հիշում եք երկու կարևոր առանցքը օրենքի սարի կամ օրենքի փորձառության, դա իրար հանդեպ ողորմածություն եւ Տիրոջ վրա վստահության մեջ աճելն է, այդ գեղեցիկ կյանքը, գեղեցիկ շենքը, ու Հիսուսը նմանացրեց, չէ՞, մեր կյանքը շենքին, նա ով լսում է իմ խոսքերս եւ կատարում է նման մարդու, որ կառուցում է ժայռի վրա։ Ճիշտ այդ կառույցը սկսում է երևալ։ Բայց եթե մեր կյանքը զուտ երկրպագություն է, վկայություն է եւ փոխվել է, բայց չկա անձնական հայտնության, անձնական հանդիպման փորձառություն Աստծո հետ, ինքը կարելի ասել շատ քիչ բանով է տարբերվում ուրիշների կյանքից։ Ուրիշների այն իմաստով ում կյանքում Աստված ներկա չի, Աստված չի հայտնվում։ Մենք անկախ նրանից, որ մենք փոխվում ենք ու տեսնում ենք այդ փոփոխությունը, ուրախանում ենք այդ փոփոխության վրա, որտեղ Աստծո խոսքը փոխում է մեզ, հա, նորոգվում ենք Տիրոջ հոգից, նույն պատկերին, նույն նմանությամբ եւ այլն։ Մենք կարիք ենք ունենում հարաբերության, որտեղ մենք չենք ստեղծվել զուտ փոխվելու համար։ Ամեն։ Մենք ստեղծվել ենք հարաբերության համար։ Օրինակ, երբ որ մարդիկ ամուսնանում են, լավ է որ փոխվում են իրանք։ Լավ է որ կինը դառնում է ամուսնու համար շատ ավելի հաճելի, շատ ավելի իմաստուն, հարմար, նույնը ամուսինը ավելի հոգատար, ավելի ուշադիր, հա, շատ լավ որ փոխվում են, բայց այդ հարաբերություն չլինի իրենց մեջ, սիրո հարաբերություն։ Ինչ օգուտ է փոխվելուց։ Չէ՞, ճիշտ կարծես փոփոխությունը իրարու համար պիտի լինի։ Ճիշտ նույն ձևի մեր երրորդ հիմքը, երրորդ սյունը, երրորդ լեռը, երրորդ փորձառությունը դա Աստծո հետ հանդիպման անձնական հայտնությունների փորձառությունն է։ Սա այս հատվածը շատ կարևոր եւ հետաքրքիր է ուսումնասիրելու, տեսնելու։ Նույնիսկ Մատթեոսը շեշտում է հատուկ բարձր լեռ հանեց։ Երբ որ Մատթեոս ասում է բարձր լեռ հանեց, այդ նշանակում ոնց որ ընդգծում է այդ լեռը ու այդ լեռան վրա կատարված փորձառությունը մնացած բոլոր փորձառություններից։ Ղուկասը ասում է իր ավետարանում այդ նույն այլակերպության համար, որ գնացին աղոթելու։ Պատկերացնում եք, այդ օր Հիսուս ասեց. Պետրոս, Հակոբոս, Հովհաննես, գնացինք աղոթելու։ Ու մեր մտածում Պետրոս մտածեց, էլի աղոթելու, էլի շոքին, կրակին, գնանք էլի աղոթելու, չի լինի գնանք այն հով տեղը, այն ծառերի տակ աղոթելու, չէ, գնում ենք սարը։ Ու երևի այդքան էլ գոհ չէին ամեն անգամ այդ արևին շոքին սարը բարձրանալու աղոթելու համար, ընդամենը աղոթելու համար։ Իրենց համար գնում էին ընդամենը աղոթելու Պետրոս, Հակոբոս եւ Հովհաննեսը ու պատկերացում անգամ չունեին ինչա լինելու այնտեղ։ Ամեն անգամ երբ որ դու գնում ես ուղակի աղոթելու, դու պատկերացում չունես ինչ կարող է պատահի այնտեղ։ Ինչ փորձառություն կունենաս այդ աղոթքի ժամանակ։ Այդ իմ ու քո համար է երբեմն աղոթքը դարձել է ուղակի աղոթում ենք։ Աստծո համար չկա ուղակի աղոթել։ Աստծո համար մեր ամեն աղոթքը, մեր ամեն դեպի իրեն մոտեցումը, կանչը եւս հայտնվելու արտառոց ձևով, հայտնվելու այն ձևով, որ չենք սպասում։ Ու պատկերացնում եք, երբ որ հենց լեռան վրա Հիսուս գրված է, երբ որ Հիսուսը աղոթում էր, սկսվեց։ Մենք չգիտենք ինչքան էր Հիսուսը աղոթում։ Գուցե երկար աղոթեց։ Օրինակ Գեթսեմանում տեսնում ենք աշակերտները սովոր չէին աղոթելու։ Քանի անգամ Հիսուսը եկավ, իրանց ասեց, չէ, մի ժամ էլ չկարողացաք արթուն մնալ։ Գոնե ձեր համար աղոթք արեք, որ փորձության մեջ չընկնեք։ Ձեր համար աղոթք արեք։ Բայց էլի գնաց եկավ, տեսավ անդադ քնած են։ Կարծես թե այդքան էլ աղոթելու սեր չունեին Հիսուսի աշակերտները։ Ու հաստատ, երբ որ Հիսուսը աղոթում էր, գուցե իրան մեր պես էլի, մեկի աչքը կպավ, այն մյուսը տենց
քոնը տարավ, մյուսը ժամացներ նայում, երբ հատերը պրծնել է սաղոտքան։ Ոմեկ էլ հանկարծ բան կատարվեց։ Հիսուսը փոխվեց։ Այն վարդապետը, որին իրանք այդքան ժամանակ ճանաչում էին, հետևում էին, ում հետ քնել էին, հելել էին, կերել էին, խմել էին, հա, տարբեր ճանապարհներով անցել էին, տարբեր այնքան երբ որ մարդիկ շփվում են իրար հետ, նկատել եք, մենք դառնում ենք իրար նման, մենք իրար ընդունում ենք հասարակի պես։ Անկախ նրանից թե ով է այդ մարդը, եթե նույնիսկ պաշտոնյա է կամ ինչ է, ինչքան մենք շփվում ենք, այդ հարաբերությունը ու շփումը մտերմությունը մեզ հավասարեցնում է, նկատել եք, մտերմությունը հավասարեցնում է։ Իրանք էլ երևի տենց ինչ-որտեղ հավասարվել էին Հիսուսին իրանց մտերմության մեջ։ Հիսուսին տենց գուցե իրանց պես մեկի պես էին վերաբերվում։ Ու մեկ էլ հանկարծ այդ նույն վարդապետը, այդ նույն իրանց Նազարեթից եկած Հովսեփի որդին, Մարիամի որդին հանկարծ այլակերպվեց։ Վաու։ Դեմքը արևի պես դարձավ։ Հագուստը սկսեց լույս ընդարձակել։ Նման փորձառություն Մովսեսն էր ունեցել։ Երբ որ իջավ սարից, Աստծո հետ հանդիպումից դեմքը ճառագում էր եւ ասեցին Մովսես չեն կարողանում դեմքիդ նայենք, բայց այստեղ մենակ դեմքը չէր։ Այստեղ ողջ Հիսուսն էր լույսի մեջ։ Ճիշտ արդարության արեգակն էր, այցելության եկել, ինչպես մարգարեությունը խոստանում էր։ Ու սա նշան էր, որ այս անձնավորությունը սովորական անձնավորություն չի։ Յուրատուկ մեկն է, մեկը ում հետ իրանք քայլում են, ում հետ արդեն մտերիմ սովորական են դարձել, յուրատուկ է, ողջ արչագործության մեջ, Աստծո ողջ իրականության մեջ, յուրատուկ մեկն է։ Ու ավելին, Մովսեսն ու Եղիան հայտնվեցին ու սկսեցին խոսել Հիսուսի հետ։ Վաու, Մովսեսը, Եղիան, գիտեք հрьяաների համար ովքեր էին իրենք։ Ոնց որ մեր համար Վարդան Մամիկոնյանը հայտնվեր, ու խոսեր մեզ։ Նժդեհը հայտնվեր, խոսեր մեզ։ Նման հերոսներ էին իրենք, հավատքի հերոսներ, ազգի հերոսներ։ Մովսեսը հանեց Եգիպտոսից, բերեց Քանան, օրենքը տվեց, ուխտ կնքեց Իսրայելի հետ, Եղիան վերադարձրեց, արդեն կորած, մարգարեներ սպանող, Աստծո մարգարեներ սպանող էր դարձել Իսրայել։ Արդեն կուրքերին էին հետևում, Իսրայելը ձեռքից գնացել էր կարելի էր ասել։ Մի Եղիա էր մնացել, եթե Եղիան էլ դադարեր, Եղիան էլ տենց փորձեցինք հրաժարական տար, Իսրայելին հույս չկար։ Եղիան վերադարձրեց։ Ու իդեպ այդ երկու մարգարեներն էլ Մաղաքիայի մարգարեության մեջ, վերջին մարգարեության մեջ ամենավերջում հիշատակված են։ Մովսեսի օրենքը հիշեք, եւ ես Եղիային ուղարկում եմ, որ վերադարձնի։ Ճիշտ է, որտեղ երկուսը դա էին արել։ Մովսես օրենք բերեց եւ Եղիան վերադարձրեց այդ օրենքին։ Մարգարեները կարծես հղում են անում Աստծո կամքին։ Կարդում ենք առնուկներ 24-3 կարգության սուբորդինացիան արչագործության կարգ ու այդպես էլ հայրը աշակերտները, առաքյալները ինչ տպավորիչ փորձառություններ ընդհանրապես գնացել էին աղոթելու։ Ընդհանրապես մի հերթական աղոթքաժողով էր։ Երբեք մի թերագնահատեք աղոթքի ծառայությունը։ Երբեք մի թերագնահատեք ձեր անձնական աղոթքները։ Երբեք մի թերագնահատեք աղոթքաժողովները, որոնք կամ խմբով կամ լայվ լինում են։ Դրանք Աստծո երկնքի իրականություններ
Իրանք մի անգամից վախեցան, բա եթե հիմա դատաստանն է գալիս, բա Եղիան պիտի չգար, մեզ կարգի դներ տենց ասած, որտեղ Եղիան պիտի գար կարգադրեր, Եղիան պիտի գար վերականգներ, որպեսզի դատաստանի օրից առաջ իր որդիները դատաստանին կարողանային կանգնեին։ Ու հիմա Պետրոսը հասկանում է, որ իրանք պատրաստ չեն այդ դատաստանին։ Ով ուզում է իր ախաչը, իմ հետևից գա, իր ախաչը վերցնի գա, որտեղ այդ դեպքում է, որ իր կյանքը կպահի։ Այդ դեպքում է, որ այդ դատաստանի օրը արտոնյալ կլինի, փրկված կլինի, հա, ներված կլինի, ընդունված կլինի։ Ու իրանք հասկանում են, որ իրանք այդ կարգավիճակում չեն, հա, իրանք Հիսուսի հետ գալիս են, սիրում են Հիսուսին, ծառայում են Հիսուսին, բայց իրանք այդ նվիրումը չունեն, իրանք այդ վերապրումը չունեն, ու վայ իրենց, բա Եղիան պիտի գար, բա մեր հարցը ինչպես է լինելու։ Իրանց անհանգստությունը դա էր Եղիայի համար։ Հույս ասեց, որ Եղիան եկավ եւ դա Հովհաննես Մկրտիչն էր Եղիայի հոգիով, Եղիայի օծությամբ։ Այս հատվածում Մաղաքիայի մի հետաքրքիր նյուանս կա, մի դետալ կա, որի վրիպումը շատ բան վրիպեցնում է։ Դա, եթե բացեք եթե նայում եք ձեր Աստվածաշնչերում, հենց առաջի խոսքում, որ ձեր փնտրած Տերը, այսինքն ուխտի հրեշտակ, որին հավանում եք, հանկարծ իր տաճարը պիտի գա։ Տեսեք, Աստված խոսում է իր մասին միշտ առաջի դեմքով։ Բայց այստեղ Աստված խոսում է երրորդ դեմքով։ Նա պիտի գա իր տաճարը։ Տաճարը, որ այդ պահին Երուսաղեմում կար, հա, Հիսուսը կոչեց ավազակների որջը, ոչ Աստծո տուն։ Ինչ է տաճարը։ Որն է տաճարի խորհուրդը։ Տաճարի խորհուրդը այն է, որ տաճարը մի վայր է, մի իրականություն է իրականում, վայր չասենք, իրականություն է, որտեղ Աստված գալիս էր երկիր, Աստված հանդիպում էր երկրի վրա։ Ճիշտ Եսայի մարգարեի տեսիլքի պես, հիշում եք 6-րդ գլխում, որ տեսավ Տիրոջ տաճարի մեջ, Տիրոջ գահը, Տիրոջ ներկայությունը։ Տաճարը դա էր, տաճարը երկինքը ներկայացնում էր երկրի վրա եւ երկիրը ներկայացնում էր երկնքի համար։ Տաճարը երկնքի եւ երկրի հանդիպման վայրն էր։ Ճիշտ ինչպես մարդը։ Եվ որ Աստված մարդուն ստեղծեց, ինչ արեց, հողից վերցրեց, դա երկրավորն էր, եւ փչեց իր մեջ, դա երկինքն էր։ Մարդու մեջ երկրավորը հանդիպեց երկնայինին, մարդու մեջ միավորվեց։ Մենք ենք Աստծո տաճարը դրա համար։ Ու հիմա այստեղ, այս լեռան վրա հանդիպել են երկինքը, Հայրը, արդարների հոգիները, որոնք կատարվել են, վերջացրել են, եւ երկրավորները, Հիսուսի աշակերտները։ Աստծո տաճարը հենց այդտեղ էր, իրական տաճարը։ Ոչ թե այն տաճարը, որ մի քանի կիլոմետր են կողմ Երուսաղեմում կար զոհասեղաններով, արարողություններով, քահանաներով, այնտեղ չէր իրականում տաճարը։ Այն ձեռագործ տուփը չէր մարդկային մտքերի, գաղափարների, կրոնի, այստեղ էր, որտեղ կա կենդանի Աստված, կենդանի հարաբերություն, կենդանի ներկայությունը։ Հայտնության լեռը դա Աստծո հետ կենդանի հանդիպման լեռն է, ու դա մեր կյանքի արտոնությունն է, դա այնտեղ է, որտեղ մեր իրական տաճարն է, մենք այնտեղ ենք վերապրում Աստծո ներկայությունը, ու իրականում էսպես է, որտեղ ապրում ենք Աստծո ներկայությունը, այնտեղ էլ Աստծո տաճարն է։ Այսօր Եզնիկ Կողբացի 69 հասցեում, հա, վաղը չգիտեմ որտեղ կլինի, քո տասնյակում կլինի, քո անձնական աղոթքի ժամանակ կլինի, այնտեղ Տիրոջ տաճարն է, որտեղ Տիրոջ ներկայությունը, Տիրոջ հոգին, Տիրոջ փառքը գալիս է, եւ Հայրը խոսում է այնտեղ Տիրոջ տաճարն է։ Այլևս չկա ֆիզիկական կամ մարդկային որևէ տաճար։ Տաճար արդեն այնտեղ է, որտեղ Աստված գալիս է, որտեղ Աստված հանդիպում է մեզ։ Իր տաճարը, այդ կգա իր տաճարը, ոչ թե Երուսաղեմի տաճարը, ոչ թե Սողոմոնի տաճարը, ոչ թե Հերովդեսի տաճարը, այլ իր տաճարը, որը մեր հետ հանդիպման վայրն է։ Եվ որ դու առանձին աղոթում ես ու Աստծո ներկայությունն է գալիս, այնտեղ իր տաճարն է։ Բարդ Տիրոջ է դրա համար։ Երբ որ բարձրանում էին լեռը, իրենք չգիտեին, որ բարձրանում են իրական տաճարը, չգիտեին, որ բարձրանում են իրանց իրական ինքնության վայրը, դա իմ սիրելի որդին, իրան լսեք,
Այդ սարի վրա է մեր որդիության հայտնությունը։ Օրենքը մեզ չի ասում իրականում, որ մենք որդիներ ենք։ Խոսքը մեզ չի ասում, այո մենք խոսքից ենք իմանում, բայց Պողոսը ինչ է ասում։ Ասում է, որ մենք որդիներ ենք, որտեվ ինչ է անում, իր հոգին բնակված է մեր մեջ եւ մենք այդ հոգիով ինչ ենք կանչում, Աբա հայր։ Հոգու փորձառությունն է մեզ որդիության այդ վստահությունը տալիս։ Ինչքան էլ խոսքը ասում է մենք որդի ենք, այո, նրանք ովքեր ընդունեցին իրancs իշխանություն տվեց Աստծո որդիների, խոսքը լավ է, բայց խոսքը քիչ է։ Մենք կարիք ենք ունենում հոգու անձնական, գերբնական փորձառության։ Նրանք ովքեր քրիստոնեական աշխարհում երկու ուղղություն կա։ Մի ուղղությունը համարում են, որ Աստված էլ չի խոսում մարգարեաբար, չի խոսում հայտնություններով, խոսում է միայն իր խոսքով։ Աստված շարունակում է խոսել։ Աստված ուզում է խոսի եւ Աստված խոսում է իր որդիներին ու հաստատում է մեր որդիությունը ամեն ժամանակ, երբ որ մենք գնում ենք իր ներկայության մեջ աղոթելու, հայրը գալիս է որպես հայր եւ մեզ խոսում է որպես որդի։ Ու սա ամենաթանկ, ամենակարևոր, ամենահաճելի պահերից մեկն է, երբ որ դու որդի ես զգում, որտեղ Աստված խոսում է քեզ որպես որդի, որ դու իր սիրելի որդին ես։ Սիրելի որդին հələ գործը չէր արել, հələ խաչելությունը չէր եղել, բայց ինքը սիրելի էր։ Լսեք, եթե դուք մտածում եք, որ պետք է ինչ-որ բան անեք, որ սիրելի լինեք, մոռացեք, դուք երբեք ուրեմն սիրելի չեք զգա ձեզ։ Մենք սիրելի ենք անկախ նրանից գործը կիսատ է, թե կիսատ չի։ Իդեպ, թե Մովսեսը, թե Եղիան իրանց գործը կիսատ էին թողել։ Մովսեսը չմցրեց Քանան, Եղիան էլ երկու թագավորների չոցեց, կիսատ թողեց։ Միշտ էլ կիսատ է մնալու հանգիստ եղեք, ողջ գործը չեք անելու։ Այո, պետքա ջանք անել, աճել Աստծո գործի մեջ, չբավարարվել, բայց հիշել, որ մեկ այդ գործը ավելին է, քան ես ու դու կարող ենք վերջացնել։ Ու մեր որդիությունը չի բխում մեր արածի չափից։ Ճիշտ են կորած որդու առակում, չեմ ուզում անառակ որդի ասեմ, որտեղ իրականում շատ էլ լավ որդի էր ինքը, կորած որդի էր, եւ որ վերադարձավ, այն մեծ եղբայր ասաց, քո խոսքից դուրս չեկա, միշտ արել եմ քո արածները, քո ասածները, քո գործի մեջ եմ եղել միշտ։ Բայց հոր սրտին ուրախություն չէր բերում։ Հայր ավելի ուրախացավ այն կորած որդու վրա, քան այն որդու, որ կարծես կորած չի, բայց գործ անում անընդհատ։ Ու իր որդիությունը, իր հարաբերությունը հոր հետ հենված է իր արած գործի վրա։ Այդ հայտնության ժամանակ որ ազատ արձակում է մեզ ոչ թե որ ասում է գործ չունես, բան մի արա, պարապ նստի, ոչ մի բան դա չի ասում։ Եղիան եւ Մովսեսը խոսում էին Հիսուսին, չէ, իր առաքելության մասին։ Գործ կար անելու, ու Ղուկաս ասում է ելիցի մասին, այն ազատագրման մասին, որ պիտի կատարվեր Երուսաղեմում։ Խոսում էին դա, հələ գործ կար անելու, բայց դա չէր խանգարում սիրելի որդի լինելու, հələ չկատարած գործով։ Հալելույա։ Դու որդի ես, նույնիսկ եթե գործը չես վերջացրել կամ դեռ չես վերջացրել։ Երբ որ հայրը խոսեց որդուն, սա իմ սիրելի որդին, իրեն լսեք։ Հայ այս իրեն լսեքը երկու բան էր նշանակում։ Մեկ սա հղում էր երկրորդ օրինաց մարգարեության 18-րդ գլխում, 15-ից սկսած, որ Մովսես ասեց, ձեր մեր հայրերի Աստվածը ձեր միջից իմ նման մարգարե պետք է անի եւ պետք է լսեք իրեն։ Այդ լսեքը նորից Աստված ասում է լսեք իրեն։ Այն մարգարեն է, որ Մովսեսը խոսել էր, որ պետք է լսել իրեն։ Երկրորդ տարը այն էր, որ Աստված եթե մեկին ասում է լսեք, ուրեմն ինքը վստահում է։ Ճիշտ կարծես ինքը լսում է ինձ, դրա համար դուք լսեք իրեն։ Եթե դուք լսում եք իրեն, դուք լսում եք ինձ։ Ճիշտ այդ հոր վստահությունն է որդու մասին։ Գիտեք ինչ եք դուք հիմա ինձ լսում։ Որտեղ վստահության տար կա։ Դուք վստահում եք, որ ես լսում եմ Աստծուն եւ դրա համար դուք լսում եք ինձ։ Եթե այդպես չլինի, դուք այստեղ չեք լինի։ Ու ոչ միայն դուք, բոլոր նրանք, ովքեր հետո կամ հիմա լայվով կամ հետո դիտում են, որտեղ հավատում են, վստահում են, հա, որ Աստված խոսում է մեզ։ Սա որդուն վստահելու քայլն էր։ Այն որ Աստված ասում է քեզ, բալես, ես քեզ վստահում եմ։ Ու քեզ լսողներ եմ բերելու։ Քեզ պետք է լսեն, որտեղ ես քեզ վստահում եմ։ Ամեն մեկս տարբեր լսարան կունենանք,
քեզ կարող է ընկերդ լսի, հարևանդ լսի, ընտանիքդ լսի, բայց մեկը Տերը քեզ վստահում է, այդքան վստահում է քեզ, դա համար քեզ լսողներ կան։ Գտիր քո լսարանը, գտի ով է քեզ լսում, գտիր Տերը ում է տվել քեզ լսելու համար։ Հաստատ իրենք կան, որտեղ որպես որդի Տերը վստահում է քեզ եւ վստահեցնում է քեզ, այդպես ասած։ Ուսա կարևոր է։ Ինչու՞, որտեղ մեզ լսողներին մենք հայտնում ենք հորը։ Տեսեք, այդտեղ Պետրոսը, Հակոբոսը, Հովանեսը հորը լսեցին, որտեղ հայրը խոսեց Հիսուսին։ Չէ՞։ Հայրը եկավ արձագանքեց Հիսուսի հավատարմությանը, Հիսուսի որդիությանը, եւ իրենք ինչ արեցին, դրան ականատես եղան։ Իրանք հորը լսեցին Հիսուսի շնորհիվ, Հիսուսի պատճառով։ Մարդիկ հորը կհանդիպեն մեր հավատարմության պատճառով։ Մեր հոր հետ ունեցած հարաբերության շնորհիվ մարդիկ կհանդիպեն հորը։ Հովանեսը ասում է իր առաջին համակի մեջ, առաջ Հովանուս սկիզբն է, հենց առաջ խոսքերը, որ կենաց խոսքի մասին, որ մեր աչքերով տեսանք, մեր ձեռքերով շոշափեցինք, մեր ականջերով լսեցինք, ճիշտ այդ հարաբերություն ունեցանք, եւ ուզում ենք, որ դուք էլ նույն հարաբերություն ունենաք մեր միջոցով։ Մինչև Աստծուն անձամբ լսելը, մենք Աստծուն լսում ենք իր հավատարիմների միջոցով։ Այդպես է թե չէ։ Ինչ որ մեկը մեզ խոսել Աստծո մասին, մինչև անձամբ մենք հանդիպեցինք Աստծուն։ Այդ նշանակում է ես ու դու ինչ որ մեկի համար Աստծուն լսելու միջոց ենք դառնում։ Նրանց, ում Աստված վստահել է մեզ եւ ում վստահում է մեզ, ովքեր վստահում են մեզ մեր Աստծուն լսելու համար։ Մյուս բանը, որ ուզում եմ այստեղ շեշտեմ, որդին թեև հավատարիմ որդի էր, թեև որդին սիրելի որդի է, որին պետք էր լսել, բայց նույն որդին լսում էր Եղիային եւ Մովսեսին։ Իրենք Հիսուսին բան սովորեցրեցին։ Ուցե Հիսուսը կարիք ուներ նոր հայտնության կամ հաստատման, ու Մովսեսն ու Եղիան խոսեցին իրեն։ Չկար ուրիշ մեկը, Հովանես Մկրտիչը չկար արդեն, որ պիտի խոսեր, ուրիշ մարգարետ չկար, եւ դրա համար Մովսեսն ու Եղիան խոսեցին։ Իդեպ ինչպես ասի իրանք երկուսն են Մաղաքիայի մարգարեության մեջ հիշատակված մարգարեներն են, մեկ, երկրորդ նույն մարգարե միայն իրենք են, որ Աստծո հետ հանդիպման, կենթանի հանդիպման փորձառություն են ունեցել, Մովսեսը եւ Եղիան։ Ու հիմա իրենք խոսում են Հիսուսին, եւ այդ իրենց խոսելու ժամանակ Հիսուսը անձամբ ունենում նույն փորձառությունը, որ հայրը խոսում է իրեն։ Ու Հիսուսը լսում է Եղիային ու Մովսեսին։ Չի ասում, տղեկ են կողմ, ես Աստծո կատարյալ որդին եմ, ես ձեր կարիքը չունեմ, դուք իմ կարիքը ունեք, որպես ձեր փրկիչ լինելու, չէ, Հիսուսը լսում է, Հիսուսը սովորում է, Հիսուսը աճում է իրանց միջոցով, որտեղ հայտնության լեռը մեզ ըմբոստ եւ ապստամբ չի դարձնում։ Գիտեք, ես ինչից եմ տարբերում մեկը իրապես Աստծո հետ հանդիպելա թե չէ, հայտնություն ունի թե չէ, ինքը լսող է դառնում թե չէ։ Եթե ինքը հպարտ ու ամբարտավան է դառնում, որ ինքը լսելու բան չունի, սովորելու բան չունի, ինքը Տիրոջից առնում է, ինքը Տիրոջ հետ կապ չունի, ես ասեմ։ Ես այդպես շատ ճակերտավոր մարգարեներ ու մարգարեուհիներ եմ տեսել, որոնց թվում է, որ իրանք լսում են Տիրոջը, դրա համար ոչ մեկին լսելու կարիք չունեն։ Իրանց խրատել չի լինում, իրենց խորհուրդ տալ չի լինում, իրենք ամեն ինչ գիտեն, ամեն ինչ առնում են, ամեն ինչ լսում են։ Ես իրանց ասում եմ ստեսություն, Տերը ձեր հետ, դուք կատարյալ եք։ Մենք անկատարներս, մենք կարիք ունենք սովորելու, կարիք ունենք լսելու իրար եւ իրարով սովորելու Տիրոջից։ Դուք կատարյալները, ճակերտավոր կարող եք գնալ այլ սարերում բնակվել, չգիտեմ։ Մենք սովորելու սարի վրա ենք, մենք սիրում ենք սովորելը։ Այն որ Տերը հանդիպում է մեզ չի դարձնում ըմբոստ, ամբարտավան, մեզ դարձնում է թիմի մաս, մեզ դարձնում է լսող եւ լսեցնող։ Թե որդուն պիտի լսեին, թե որդին պիտի լսեր, թե որդուն լսում էին, սովորում են, բայց որդին ինքը լսում եւ սովորում է։ Որտեղ հայտնության լեռը հպարտության լեռը չի։ Հայտնության լեռը նաեւ սովորելու լեռն է։ Մարդիկ երկու խմբի են։ Մի մասը թերարժեք են իրենց գում, մի մասը չափից շատ ինքնավստահություն ունեն։ Իդեպ տղամարդկանց մեջ 70%-ը տղամարդկանց չափից շատ ինքնավստահ է, 30%-ը թերարժեք, կանանց մոտ հակառակն է, մոտ 70%-ը
թերարժեք են իրանց զգում եւ 30%-ը ինքնավստահ են։ Ասեմ ձեզ, կյանքում, աշխարհում ամենաշատ ողբերգությունները պատճառել են չափից շատ ինքնավստահ մարդիկ։ Ինչ է նշանակում չափից շատ։ Չափից շատը այն է, որ մարդը իր ուժերը գերագնահատում է կամ իր անձի մասին չափից ավել կարծիք ունի։ Բոլոր վթարների մեծ մասը գալիս են ավելորդ ինքնավստահությունից։ Ես կհասցնեմ։ Ես կարողանամ։ Իմ մոտ կստացվի։ Չի հասցնում, չի ստացվում եւ վթարան։ Վատ արհեստավորների սինդրոմն է։ Գիտեք վատ արհեստավորներին, ինչ ասում ես իրան կարող են։ Չի արել կյանքում, բայց ինքը կարող է անի։ Դու եղածն ի՞նչ է։ Ես կանեմ։ Ինչա մի անգամ տեսել ով ինչպես է։ Մանավանդ հայ արհեստավորները, չէ, բոլորը ամեն ինչ գիտեն։ Ամեն ինչից տեղյակ են, ամեն ինչից կարող են անել, բայց հետո խայտարակ են լինում։ Խաղամոլների խնդիրն է։ Բոլոր խաղամոլները կարծում են իրանց մոտ կստացվի։ Իրանք այդքան խելացի են, իմաստուն են, իրանք ճիշտ կորոշեն, իրանք ճիշտ բան կանեն։ Դա չափից ավել ինքնավստահություն է, որը ոչ ոք չի կարող իրականում ռեալ կանխատեսել որոշել։ Եվ նրանք ովքեր կորցնում են եւ անդադ փորձում են այդ խապկանքի մեջ հետ բերել, որտեղ իրանք նույն ինքնավստահության, ավելորդ ինքնավստահության խնդիրն է։ Թմրամոլները, ալկոհոլիկները, ծխամոլները, բոլոր այդ խնդիրն ունեն, երբ ուզեմ կթողնեմ։ Այս ինչ է, երբ ուզեմ կթողնեմ, երբ ուզեմ չեմ խմի, երբ ուզեմ չեմ այս անի, բայց այդ ուզելը երբեք չի գալիս։ Այդ ազատ լինելը երբեք չի գալիս իրանց։ Հələ փորձեք ասեք, փորձ այսօր մի խմի, փորձ այսօր մի ծխի, փորձ այսօր դեղ մի ընդունի։ Մի անգամից դերը պետք չի չայել որ հազար մի պատրվակ ու պատճառ կլինի, որով իրականում կախվածությունն առկա, ոչ թե ազատությունը։ Դա ավելորդ ինքնավստահության արդյունք է, որը կործանում է մարդը։ Ավելին վտանգավոր է թե քեզ քո շրջապատին։ Եվ որ ամենավտանգավորն է ավելորդ ինքնավստահության, քանի որ մենք չենք տեսնում մեր իրական արժեքը, մեր իրական պակասները չենք տեսնում, որտեղ այդ պակասները ենթադրաբար առավելություններով, մեր ենթադրած առավելություններով ծածկում ենք։ Մենք էլ չենք աճում, մենք չենք սովորում, մենք չենք լսում, ավելին դառնալու ձգտումը դադարում է մեր մեջ։ Բայց այս սարի վրա հակառակը, եւ որ Աստված գալիս է հանդիպում է քեզ, սովորելու, ոնց որ Եղիան խոսեցին Հիսուսին, այդ սովորելու ձգտումը կա, ավելին լինելու, ավելին դառնալու։ Դու սիրելի որդի ես, բայց դու ավելին ես ուզում, ու ավելին լինելու տեղ կա, քո առաքելությունը կա, քո ծառայության տեղը կա, Աստծո համար լավագույնը անելու հնարավորությունը կա, աճելու սովորելու տեղ կա։ Սա աճի սարն է իրականում։ Ոչ միայն Աստծո հետ հանդիպելու, սա աճի սարն է, որտեղ մենք աճում ենք։ Աճում ենք մեր բնավորության, մեր գիտելիքի, մեր հմտությունների, մեր կարողության եւ ռեալ ինքնագնահատականի մեջ, որ օգնում է մեզ աճելու։ Պակության սարի վրա մենք ենք դավանում հորը, հայտնության սարի վրա հայրը դավանում է մեզ։ Սա իմ սիրելի որդին է։ Եվ վերջի դիտարկումը, վերջի խնդիրը այստեղ տեսնում ենք, որ Հիսուսը պատվիրեց, որ ոչ ոքի չասեն, ոչ մեկին, մինչև մարդու որդին հարություն չառնի մեռելներից։ Ինչու՞, որովհետև նախ ինչ որ Աստված անում է այս պահին մեր կյանքում, ինչ որ մենք վերապրում ենք, մանավանդ այս լեռան վրա, այս փորձառության, մարգարեական հայտնության, Աստծո հետ հանդիպման մասով, ինքը հասանելի չի ուրիշներին, շատ անգամ մենք փորձում ենք կիսվենք, բայց մարդիկ չեն հասկանում, որով մինչև մարդը ինքն էլ անձամբ չվերապրի Աստծո հպումը, շատ անգամ բացատրել իրեն, ինչա դա, ինչպես է դա կատարվում անհնար է։ Եվ կարևոր է, որ մեր շատ վերապրումները, մեր մարգարեական աստվածային հանդիպումները ավելի շատ մեր անձի ու Աստծո հարաբերության հաստատման համար են, քան թե ուրիշների համար են։
Տերը ասեց Պետրոսին, ինչ որ իմանում եմ, դու չես հասկանա, բայց հետո պիտի հասկանաս։ Ինչի որտեվ այն ինչ որ Աստված այս բանին անում է ներգրաված մեր կյանքում, է շատ անգամ հասու չենք դրա համար։ Ու հիմա էլ Տերը պատվիրում է մի ասեք, մինչև հարություն չառնի, այդ հարությունից հետո ավելի հասկանալի պիտի լիներ, ավելի ընդունելի պիտի լիներ։ Ու տեսնում ենք, որ Պետրոսը իր նամակում նորից անդրադառնում է այս փորձառությանը։ Մյուս պահը այն է, որ մարգարեները միշտ առաջ են ավելի տեսնում, սա նաև մարգարեական սարն է, ավելի առաջ են տեսնում եւ դրա համար շատ անգամ այն ինչ որ տեսնում են դեռ չկա, նույնիսկ դրա ստվերը չկա, շուքը չկա, ճիշտ են Եղիայի ափն է այնտեղ հերվում, որը ոչ մեկի համար ինչ որ բան չէր նշանակում, բայց Եղիայի համար նշանակում էր գալիք հեղեղը, անձրևը։ Ճիշտ այդպես դու ինչ որ բան ես վերապրում, ինչ որ բան ես զգում, ինչ որ բան ես տեսնում, բայց որևէ մեկի համար ինքը ինչ-որ նշանակություն չունի, կարող է նույնիսկ չընդունեն, չհասկանան։ Այստեղ կարծես շատ ավելի անհատական ու անձնական է քո ու Տիրոջ հարաբերությունը։ Ու սա կարևոր տեղ է։ Մեր քրիստոնեական կյանքում այս երրորդ սարը, հայտնության սարը, մարգարեության սարը խիստ կարևոր տեղ է, նաև կարևոր տեղ է եկեղեցու կյանքի համար։ Ինչպես երկրպագությունը, ավետարանչությունը, փոփոխված կյանքն է կարևոր, այդպես էլ կենթանի Աստծո ներկայությունն ու հայտնությունն է կարևոր։ Դրա համար մարգարեական ծառայությունը, մարգարեական խոսքը, մարգարեական դրսևորումներն են կարևոր։ Աստծո տուն, Աստծո եկեղեցին միշտ առատ լինի մարգարեական խոսքով։ Ու այս այն մասն է, որ այլ չափողականություն, այլ ընկալում, այլ գիտակցում փորձառություն է բերում Աստծո ներկայության վրա։ Փառք Տիրոջը դրա համար։ Եկեք գնանք իր լեռը, հայտնության լեռը, իր հետ հանդիպելու, մեր որդիություն ու մեր առաքելությունը ստանալու լեռը։ Գնանք մեր անձնական ժամանակում, մեր ծառայությունների մեջ, մեր տասնյակների մեջ, մեր տնային խմբերում մեծ ծառայություններ, որտեղ որ լինենք, վերապրենք, փնտրենք, ձգտենք իրան, որպեսզի ինքը գա ու ասի մեր ով լինել իր համար։ Եվ որ մարմնի մեջ գտնենք ու մարմնի միջոցով գտնենք մեր առաքելությունը, մեր ելիցները, մեր անելիքները Տիրոջ համար։ Փառք քեզ Տեր։